Սակայն Խզմալյան, այս օրերին բոլորիս ուշադրությունը անընդհատ ձևեռվում է դեպի Արցախ, մեր կորցրած մշակութային ժառանգություններին եւ ամենատարբեր բարբարոսությունների ականատեսն ենք լինում։ Տարբեր միջազգային կառույցների փորձում ենք դիմել բարձրաձայնել տարբեր ձևերով։ Արձագանքները ինչպիսին են, կա հստակ մատնանշված արձագանք, թե ինչպես պատերազմի օրերին է, հա, ամեն մեկը կարծես իր դարդուցավով է տապակված, ինչ կարող եք փոխանցել։ Ամենամեծ խնդիրը, որը բարդացնում է և բանակցային պրոցեսները, և այդ արժեքների անվտանգության մեխանիզմերի ներդրումը, հաճախ եմ ասել, նորից եմ կրկնում, այն է, երբ մի ամբողջ պետություն, մի ամբողջ ազգ իրեն պարզապես դուրս է դնում քաղաքակրթական հարաբերություններից, միջազգային իրավունքի նորմերից, բարոյական կատեգորիաներից ու հասկացություններից։ Այս դեպքում շատ դժվար է խոսել, եւ այս դեպքում շատ դժվար է որևէ լծակ կիրառել այն արդյունավետությամբ, ինչը որ մենք ենք ուզում։ Իհարկե, այն ինչ տեղի է ունենում ողբերգությունը, եւ յուրաքանչյուր հայիս համար է ողբերգություն, մենք արթնանում ենք այդ մտքերով, մենք ապրում ենք այդ մտքերով, եւ ուղղակի մի ուրիշ բան էլ ասեմ, երբ մենք տեսնում ենք այն վայրագությունները, որ անում են մարդկանց հանդեպ, մի հասարակություն, որի ներկայացուցիչը կարող է քնած զինվորականի գլխատել, երբ ծերունիներ կարող են գլխատվել, երբ կարող են ռմբակոծվել կրոնական հաստատություններ, սա միայն մշակույթի խնդիր չէ, ի վերջո այն ակցիաները, որ եւ այն քայլերը, որ իրականացնում է Ադրբեջանը, սա ուղղակի ապտակ է նաեւ հազարավոր, հազուր հազարավոր եւ միլիոնավոր մարդկանց կրոնական ապրումներին։ Մենք եկեք սա էլ չմոռանանք այս հանգամանքները, եւ այստեղ եկեղեցական դիվանագիտությունն է լուրջ անելիքներ ունի։ Մենք վերջերս, եթե կհիշեք, Մատենադարանում համաժողով հրավիրեցինք բոլոր կողմերը, մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը, ՄԻԵԴ-ը, արտաքին գործերի նախարարություն, անկախ գործագետներ, եւ հենց նպատակը այդ էր՝ գտնել այն ռեալ մեխանիզմները, որոնք կարող են գործադրել այս հարցում։ Բայց բոլորս էլ հասկանում ենք, որ հիմնական խնդիրը դա արժեքաբանական տարբերությունն է, որ կա առաջադեմ մարդկության, միջազգային հանրության և Ադրբեջանի պաշտոնական քաղաքականության միջև։ Օրերս Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովը, կարծեմ, հենց երեկ հայտարարել էր, որ Ռուսաստանը պատրաստ է օժանդակել հայերի կորցրած ժառանգությունը պահպանելու առումով, և քննադատություն կա առ այն, որ ինչու մենք չպետք է դա կարողանանք անել, որ Լավրովն է նման հայտարարություն անում։ Սա գուցե գործընկերային փոխ հայտարարություն է, ինչ կարող եք ասել այս մասին։ Ես օգտվելով առիթից և ձեր ընձեռած հնարավորությունից ուզում եմ ասել, որ ամեն ինչ չէ, որ ենթակա է հանրայնացման, և ամեն ինչ չէ, որ կա այնպես, ինչպես երևում է։ Կան դիվանագիտական բազմաթիվ նյուանսներ, կան փոխադարձ պայմանավորվածություններ, կան փոխհամաձայնեցված քայլեր, որոնց մասին բնական է չի խոսվում և չի բարձրաձայնում։ Ես ուղղակի ուզում եմ հավաստիացնել, որ օր ու գիշեր մեր գերատեսչությունները և կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը և արտաքին գործերի նախարարությունը, մենք անընդհատ կապի մեջ ենք միջազգային տարբեր կառույցների հետ, տարբեր դիվանագիտական ուղակների հետ ենք համագործակցում, որպեսզի այս հարցը օր առաջ ստանա որևէ հանգուցալուծում։ Բայց երբ մենք խոսում ենք այս արժեքների պահպանության մասին, ուզում եմ մենք համեմատել, թե Ադրբեջանի ղեկավարությունը ինչ վերաբերում ունի մարդկային կյանքի, մարդկային արժանապատվության հանդեպ, երբ չկա խտրականություն, տարիքի, սեռի, և այս վայրագությունների ֆոնին զարմանալ, որ Ադրբեջանին չի մտահոգում մշակութային հազարամյա ուրեմն շերտի ոչնչացումը, կարծում եմ միամտություն է։ Սա, էլի եմ ասում, սա միայն Հայաստանի խնդիրը չէ, քաղաքակիրթ աշխարհը պիտի հասկանա, որ սա ապտակ է և մարտահրավերներ է միջազգային արժեքների, միջազգային արժեքներին, միջազգային քաղաքակրթության, քաղաքակրթական արժեքներին, և սա միջազգային բոլոր կառույցների խնդիրն է մտահոգության առարկա։ Լևոն Խզմալյան, ամեն դեպքում շուտով գուցե իշխանապողություն տեղի ունենա, ձեր աշխատանքը թեև այդքան էլ ծավալուն ժամանակահատված չէ, ինչպես կգնահատեք և ապագա գործադիրում ձեզ պատկերացնում եք, թե ո՞վ։ Չեմ ուզում հիմա այս պահին գնահատականներ տալ, ես կարող եմ ասել միայն հետևյալը, որ ըստ էության մեր
պաշտոնավարման հենց սկզբից մենք գործել ենք ճգնաժամային կառավարման տրամաբանության մեջ։ Մենք շատ ծանր ժամանակ է մեզ բաժին հասել, մեզ պատասխանատուներից համավարակ, համավարակով պայմանավորված խաթարում բոլոր մշակութային կառույցների եւ խմբերի, դրանով պայմանավորված ֆինանսական խնդիրներ, պատերազմ, պատերազմի հետևանքներ, այսինքն ես չեմ հիշում հանգիստ օր այս պաշտոնում եւ իսկապես մեծագույն պատասխանատվություն էր եւ շատ ջանք ու եռանդ տանող պրոցես էր։ Ժամանակը ցույց կտա, կարծում եմ առիթ կունենանք դեռ խոսելու արվածի եւ չարվածի մասին։ Ի վերջո, անկախային հանգամանքից ես կլինեմ պատասխանատու քաղաքական պատասխանատվություն կրող անստա չեմ լինի, ես մշակույթի ոլորտում եմ եւ շարունակելու եմ նույն պատասխանատվությամբ վերաբերել այս ոլորտին եւ ոլորտի խնդիրներին։ Եթե լինի առաջարկ, չեք հրաժարվի, այսինքն կլինի, խոստանում եմ ձեզ հետ խոսել դրանից։ Եվ այսպիսի դիսկուրսը արդեն ծավալվում, որ նախարությունները եւ ոչ միայն նախարություն, իշխանությունը վարչական լրացակներ է գործի դնելու իշխանությունների ժամանակ հնարավոր ցանկալի ձայները ապահովելու համար։ Ձեր գերատեսչության առումով ինչպես կբացառեք եւ ինչ երաշխիքներ կտաք, որ դա այդպես չի լինի։ Ես խոսեմ իմ անունից, ես բարձր քաղաքական պաշտոն զբաղեցնող անձ եմ եւ ասում եմ ամենայն ազնվությամբ, ամենայն պատասխանատվությամբ, ինձ այս ընթացքում ոչ ավելի վերևի օղակներից որևէ այսպես ակնարկ նման բաներ կազմակերպելու, համակրանքներ առաջացնելու եւ շարժելու, ոչ ես իմ ենթականներից որևէ մեկի թույլ եմ տվել սրա մասին խոսելու եւ այս իմաստով ես այս երկու տարիները թեպետ շատ դժվար են եղել օբյեկտիվ հանգամանքներով, բայց շատ կոմֆորտ եմ զգացել, որ նման հարկադրանքներ եւ քաղաքական պարտադրանքներ որևէ բանով իմ ազատությունը որպես քաղաքացի չի կաշկանդվել։ Ես ասում եմ ամենայն պատասխանատվությամբ եւ հույս ունեմ, որ այս գիտակցությամբ մենք շարունակելու ենք աշխատել։